Կիերամ ամառած է ընկերությունը, հաշվի առնելով բազմաթիվ հաճախորդների ցանկությունը, առաջարկում է ֆինանսական աշխարհի ապառիկ պայմանների լավագույն տարբերակները 0%, այո, տարեկան 0% տոկոսադրույքով. Մոր և մանկան առողջության պահպանման գիտահետազոտական կենտրոն, մանկաբարձության, գինեկոլոգիայի, պերինատոլոգիայի, նորեցիների վերակենդանացման և ինտենսիվ բուժման, վերարտադրողական առողջության, բժշկական գենետիկայի առաջատար է Հայաստանում։ Ողջույն ժողովրդական երգիչ 3 հեռուստանախագծի բարձր արժեքներով ապրող հեռուստադիտող։ Հիմնական կազմի 12 մասնակիցներն արդեն հայտնի են։ Նրանց շատ լուրջ և շատ պատասխանատու ու ծանր աշխատանք է սպասվում։ Եկեք այսօրվա օրագրում միասին ձեզ հետ դիտենք այն բոլոր հույզեր, արցունքներն ու անկեղծ մտքերը, որոնք դուրս են մնացել հաղորդման հիմնական շրջանակներից։ Պետական քննությունից եմ գալիս, ավարտում եմ այս տարի։ Բարձր տրամադրությունով եկել եմ, կարծում եմ մի լավ եմ հասնել, գնահատական չասեցին, հիմա էլ հույս ունեմ, որ այստեղ էլ ինձ բարձր տրամադրությամբ կճանապարհեն, չնայած շատ կոսկոսների մեջ եմ կանցնեմ, չեմ անցնի։ Պատարումս նայել եմ, այնքան էլ գոհ չեմ, ես ավելի շատ կարող էի, բայց եթե անցնեմ, անպայման կշտկեմ թերություններս։ Լարված եմ շատ, բայց հուսով եմ լավ կլինի, մտքերը շատ խառնած, չեմ կարողանում կենտրոնանալ։ Հեռուստա եթերով դիտել ես կատարումդ, լավ էր։ Լավ էր, լավ էր, բոլորին էլ լավն էր, անկեղծ։ Կատարումից անմիջապես հետո դու դուրս եկար և շատ հուզված էիր, լարված էիր, ասացիր, որ լավ չես կատարել, հեռուստա եթերով դիտելուց հետո ինչ կարծիքի ես։ Մի քիչ սիրտս հանգստացել է հեռուստաեթերից հետո, այդ աստիճան չէր, ոնց որ ես էի կարծում, բայց իրոք ահավոր հուսվեցի, իմ հետ տենց բան չէր կատարվել, չգիտեմ ինչ եկավ կպավ ինձ բոնում։ Ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել երաժիշտներին, իրենց հետ անկեղծ այնքան հեշտ է աշխատել բեմի վրա, որ երաժշտությունից հեռու կարող էր էլի իրենց հետ ելույթ ունենալ, շատ շատ օգնեցին, հենց այդ էր պատճառը, որ բոլորը շատ լավ ելույթ ունեցանք։ Անկեղծ ասած, լարվածությունը գնալով ավելի շատանում եմ, ես չգիտեմ անցել եմ թե չէ։ Նախորդ անգամ, երբ մասնակցել ես, մինչև որ փուլն ես հասել։ Այս փուլից դուրս եմ մնացել, նախորդ անգամ էլ տասնյակ չեմ անցել, բայց չեմ մտահոգվի, եթե այս անգամ էլ չանցնեմ։ Ամեն դեպքում իմ ելույթից այդքան էլ գոհ չէ, ավելին կարող էի։ Ես ինքս իմ մեջ արդեն որոշել եմ չեմ անցնելու, դրա համար այդ վատը անդրադառնում ինձ վրա։ Չեմ տրամադրել ինձ, որ կանցնեմ, որովհետև աստված չանի, չանցնելու դեպքում ավելի շատ կտխրեմ։ Չգիտեմ, սպասում ենք ամեն րոպե, ինչքան հնարավոր է, ուզում եմ շուտ իմանամ։ Ուսերը քնել ես։ Քնել եմ, բայց շատ վատ, մտքերով ստեղ էի, մտածում էի ինչ ա լինելու։ Չգիտեմ, ինչ անհանգիստ եմ, բայց դե տեսնենք առաջ աստված, ոնց կստացվի։ Դեն շատ վատ չէ, լավ էլ չէ, չեմ կարող ասել իմ լավագույն կատարումն է, ուղղակի հուզվածությունը շատ մեծ էր, ես չեմ հիշում առաջի երկու տողը, ոնց եմ երգել։ Դենից փորձել եմ դուրս բարձր տրամադրությամբ, ընդհանուր սպասումներս դրական են, երգը կատարել եմ, ինձ թվում է նորմալ, դեն չեմ կարող ասեմ լավ, ինձ թվում է լավ կլինի ամեն ինչ կանցնեմ։ Մի տեսակ չգիտեմ ինչի հանգիստ եմ, անորոշ վիճակ է, բայց… Դե, ոչ տխուր եմ, ոչ ուրախ եմ, ամեն ինչ նորմալ է մոտը։ Չանցնեմ մել ոչինչ ու չեմ տխրի,
տենց իմ վրա վատ չի անդրադառնա, որովհետև այսքան ժամանակ շփվելով այս ձև մարդկանց հետ, մեր դասատուների հետ, նվագախմբի հետ, շատ մեծ բավականություն ենք ստացել, շատ մեծ տպավորություններով բոլորին կպատմենք. Եկեք նշենք ամենալավ երգած մասնակցին։ Իմ կարծիքով ամենալավը Պետրոսն էր։ Շատ լավ կատարելա Պետրոսը, իրոք ինձ եկել է իր կատարած է, Մոնիկան։ Պետրոսը արժանի է, ինձ թվում է ինքն էլ կանցնի։ Վեցի մեջ կլինի ինքը։ Երևի Պետրոսը։ Որոշողը ժյուրին է, ես չեմ ուզում ինչ-որ անուն ասեմ, ինձ համար սա էլ լավն է։ Ինձ քեզ էս համարում լավագույն։ Չէ, ասի լավագույնը ես եմ, ասենք լավից լավն էլ կա, բայց դե։ Չգիտեմ, այդ ժյուրին կասի երևի կանցնեմ, թե չեմ անցնի։ Ցանկանայի, որ բոլորները անցնեին, բայց խաղի կանոնները տենց չի էլ, ես բոլորին շատ եմ սիրում, բոլորները իմ համար լավ են։ Ինչ-որ մեկ անհատական չկա, որ ասեմ ես մեկը կուզենայի անցնել, մեկը չի, իմ համար սաղն է լավն են, ով էլ անցնի ես ուրախան։ Կոնկրետ Պետրոսի վրա վստահ եմ, բայց մնացածին չեմ կարա ասեմ, որովհետև պատկերացրեք բոլոր աղջիկները գլխային ձայնով են երգում, մենակ ես գլխային չեմ երգում։ Մի խոսքով տեսնենք էլի, ես էլ արված սպասում եմ ես 40 րոպեն երբ անցնելու, որ իմանանք անցել ենք թե չէ։ Վարդուի ջան, նրանք չեն տեսնում քեզ նախագծում, ցավոք սրտի։ Բայ Պողոսյանը, շնորհակալն անցածներից եմ, ըստ իր տեղը դու անցած մասնակից ես, պետք է երգես ժողովրդական երգ, բայց նախագծից դուրս, դու անցել ես հիմնական կազին։ Պետք չէ այսքան էմոցիոնալ լինել, դու անցած ես, տղա, նստի։ Սիրանուշ ջան, չանցածների մեջ ու բրավո քո դրամատերվացությանը։ Շատ լավ արձագանքներ կան, բայց նախագծում քեզ չեն տեսնում, կներեք։ Անցած ես Մելենա։ Ես չեմ անցել, ես գիտեմ, ես փոքր չեմ։ Ուրախ եմ։ Եթե ասեմ ուրախ եմ, որ չեմ անցել, սուտ կլինի, բայց կյանքը պայքարա, այս պայքարի մեջ դուրս մնացի, հավատում եմ, որ եթե հնարավորություն լինի մյուսին մասնակցելու, այդ ժամանակ կփորձեմ արդարացնեմ ինքս ինձ։ Իսկ ընկերներիս համար շատ ուրախ եմ, արժանի են իրոք, ես հավատում եմ, որ առաջ կգնան ընկերներս, ես էլ եթե ներսում չլինեմ, դրսից հաստատ կողջունեմ իրենց։ Միացար Գագիկին։ Հա, միացա իրան։ Հուսված եմ, ոչ եմ անցել, բայց հուսով եմ էլի կմասնակցեմ, հույս ունեմ մեծ անցյալներին հաջողություն։ Հասել ենք կապել երեխեքի հետ ու հիմա չանցնելն է լավատ, անցնելն է լավատ, որովհետև բաժանվում ես այդ կապվածությունից։ Սուղակի մասնակցության ինչ-որ մրցույթ է ու չանցնելու համար պետք չի տխրել, բացարձակ։ Ես էլի շատ հաջողություններ ունեմ ու միանշանակ ուրախանալու շատ մեծ պատճառներ ունեմ։ Չեմ տխրում, լավը։ Լավ եմ, ուղղակի տխրեցի, որ չանցա, թե չէ։ Հիմա լավ եմ, այդ պահին սիրտը սահավոր վատ էր, արդար է, ժյուրին ում լավագույնը համարել են, նրան էլ անցկացրեց, չեմ բողոքում ժյուրից, այլ չեմ կարա խոսամ։ Շնորհակալություն բոլորից, շնորհավորում եմ մեր ընկերներին, շատ լավ է, որ անցել են, հաջողություն եմ մաղթում։ Մենք էլ մինչև այս փուլն, որ հասել ենք, շատ շնորհակալ ենք ու շատ լավ էր։ Ես էլ էր հաղթանակ, ճիշտ ասած ես էլ էր հաղթանակ, որ Եկել հասել ենք։ Բայց մենք դեռ ունենք հնարավորություն չմոռանանք ասել, որ ունենք հնարավորություն, հուսով եմ, որ հանդիսատեսը այդ ժամանակ արդեն հանդիսատեսը ճիշտ կհամարի նախագիծ ում բերի, հուսով եմ կլինեմ։ Ուրախ ենք շատ, ես վեցս բնականաբար, տխուր ենք մի քիչ, որովհետև մեր ընկերները դուրս մնացին, բայց չենք կարող օգնենք ոչինչով։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել ժյուրիի անդամներին, բոլոր շանթի աշխատողներին։
այդքանը։ Ոնց այդքանը։ Ընդամենը այդքանը։ Եվս մի օկի լքեց նախագիծը։ Մոնիկա, բախտը փորձիր։ Բախտը փորձել պետք չի։ Շատ ուրախ։ Բախտին պետք է պատրաստ լինել դիմավորելու։ Այո։ Իս դիմավորելու համար ինչ է պետք։ Ձեր խոսքը։ Ոչ։ Կրթվել, կարդալ, սովորել, ոնց որ ասել է Լենին պապիկը։ Մենք կորցրեցինք Լենին պապիկին, բայց նրա խոսքը կա, սովորել, սովորել, սովորել։ Խոսքը սնովում գոդո մեր երեխեք ջան։ Ես ձեզ բոլորի բարի ճանապարհ եմ ցանկանում, կներեք որ հասկանում եմ, որ ներքին վշտոմունք կարող է լինել, որ չեք անցել, հասկանալի է լրի, որ բոլորդ էլ արժանի եք անցնելու, բայց նախնական որոշումով այնպես էր արված, որ երկու խմպագից 4-4 հոգի էին անցնելու, արդեն անցյալ ժամանակով ասեցի, որովհետև այս պահին խոսեցինք Շանթի ղեկավարության հետ և հնարավորություն տվեց բոլորին մասնակցելու վերջնական ընտրական փուլին։ Վերջնական ընտրական փուլը լինելու է հետևյալ կերպ. Գևորգը բանակային է, նա արդեն բանակում է, բանակ է մեկնել, և Արմինեն Վատարողջը ինքը չի կարող մասնակցել ցայինի հետ կապված, իսկ մնացած 12-ին այս պահին հնարավորություն ընձեռվեց, բոլորը նորից մասնակցելու եք վերջնական ընտրական փուլին։ Այս դեպքում ընտրվելու են երկու հոգի այդ չանցնողներից, 12-ից, մեկին ընտրելու է ժողովուրդը քվեարկության միջոցով, և մեկին ընտրելու է նաև ժյուրին։ Բոլորը մասնակցում եք նույն երկով, երկը փոխել չկա, երկի տոնայնությունը փոխել հնարավորություն ունեք։ Ո՞ր չի ցանկանում նույն երկով մասնակցել, կարող է չմասնակցել։ Պարզ է։ Հարցեր ունեք։ Ցանկանում եմ, որ ավելի կենտրոնացնեք ձեր հնարավորությունները, ուժերը, այս դեպքում ժողովուրդն է ընտրելու 12-ից մեկին, մեկին ժյուրին։ Արդեն ինձ թվում է, որ ինչ-որ սրտի մորմոքում, փառատում կլինի, հա՞։ Շատ լավ, այսքան բան։ Ուրախ եմ, որ նորից հնարավորություն ունեք մասնակցելու, Երեխիկ ջան։ Շնորհակալ եմ։ Կոտրված չեմ, տխրել եմ, բայց առանձնապես չեմ կոտրվել, որ վսյո, ես գնալու եմ, վերջ գնալու եմ, արդեն ուրիշ բանով զբաղվեմ։ Ես 5 տարեկանից եմ երգել, երգում եմ, լավ վատ խոսքեր մինչև այժմ եղել են, առաջ խաղացում Փառք Աստծո կա, այնպես որ ես հավատում եմ, ես դեռ 21 տարեկան եմ, ես գիտեմ, որ դեռ իմ առջև շատ ճանապարհներ կբացվեն։ Քեզ կյանքը տամ, կյանքիդ մատաղ սիրո դիպար, այս երեկո ինչու դու իմ սրտին դիպար։ Հիմա այդ խորը այսպես հիասթափություն թախից կա իրենց աչքերում, բայց ես անընդհատ աշխատում եմ, անընդհատ այդ ինչ-որ չափով ապաքինել այդ վերքը, չգիտեմ ինչքանով է ստացվում իմ մոտ, բայց աշխատում եմ անել, որովհետև վերջիվերջո մենք էլ այս թեկուս կարճ ժամանակահատվածում կապվեցինք երեխաների հետ։ Այդ հնչյունի վրա, Աննա ջան, այդ հնչյունի վրա, այդ վիբրացիան շատ է, շատ շատ է, փորձի ավելի զսպես, հա, զով զեփյուրես, ավելի մանր արա, հա, վիբրացիան։ Մի փաստ ուրախ եմ, որ իմ ընկերներս անցան, սաղել արժանի էին, ու բոլորին էլ հաջողություն եմ մաղթում, այն դեպս, տա Աստված, որ ես էլ միանամ իմ ընկերներին։ Ավելի շատ ուշադրություն դարձրու ավելի երկի կատարման վրա, էմոցիաները մի քիչ ավելի զսպի, հա՞։ Թող ձայնը, որովհետև տպավորություն էր ստեղծվել, որ Կարենը ինչ-որ փոքր է Կարենի ձայնը, չէ, ես վստահ եմ, որ դու լավ հզոր ձայն ունես, երկի մի հատ, լիաթոք երկի լսեմ ձայնիդ, հա՞, գնացինք։ Գալիս եմ դուրատ, իբրև մեր կախքատ, մի լինիր ասիրտ,
եղիր գթարատ։ Ինչ մտածեցիր, երբ Ավետը ասաց, որ չես անցել։ Մտածեցիր, որ երկրորդ շանսը գուցե կստանաս։ Հետաքրքիր հարցեր եք տալիս։ Այդ պահին չէ, շանսի մասին ոչ մտածել եմ, ոչ բան։ Պահին մտածեցի, խիչ անցա։ Եվ ինչ պատասխանեցիր։ Դե ես ինքս ինձ արդեն պատասխանելու բան չունեի։ Մենակ այն էր, որ ժյուրի որոշումներ, ես տեղ ուրիշ բան չեմ կարել ասեմ։ Կուզեմ ավելի հստակ լինի, հա, այդ խաղը Արամ ջան։ Հլը մի քիչ էլի ստեղ։ Ինձի, ինձի կթվա։ Հետո կուզեմ այդ խաղերը ավելի մանր անցնես։ Մնացին, կանգնիր։ Ուղղակի ես ցանկություն, շատ մեծ ցանկություն ունեմ հաղորդությանը ներկայանալ, ինչքան որ ես կամ։ Հետ էր նպատակս ներկայանամ հաղորդությանը ու թող դատի հաղորդությունը ինձ։ Սովդակար եմ, դուն չունիմ, ղանակներդ բաց հովերա։ Հետաքրքիր ջերմություն կա հիմա այս պահին երկիտ մեր Սիրանս ջան։ Մի հատ կարծիք կա, չէ՞, որ ասում են, ընդհանրապես ճշմարիտ արվեստը ծնվում է մեծ ցավից, տառապանքից։ Հիմա երևի այսօրվա հետ է կապված քո այդ ջերմությունը։ Չեմ կարող ասել, ինչ որ ներշնչում եմ, ինչ որ մեկով կամ ինչ որ մի փաստով, չէ, զուտ զգում եմ, ինչ որ ցույց եմ տալիս, զգում եմ։ Եթե չզգամ, չեմ երկի հաստատ։ Հենց դա էլ երևի թե խանգարեց համերգի ժամանակ, որ ես չափից ավել զգացի, չափից ավել մտա իմ կերպարի մեջ ու դա խանգարեց, որ ես լավ ներկայանայի։ Հիմա եթե կարողանաս այս նույն ջերմությամբ երգես համերգին, ինձ թվում է, որ ավելի շանսերդ կմեծանա։ Արի Թարլան։ Պարոն Քեթյանը հայրիկիս նման է, արտաքինից մի փոքր, և ջերմություն կա նրա մեջ, երևի հայրական ջերմություն տեսա նրա մեջ, անկեղծ եմ ասում, որովհետև մեկ շաբաթ անընդմեջ ամեն օր պարապելը ու ամեն օր բարի աչքերով քեզ նայելը, այդ ամեն ինչը, չգիտեմ, շատ ուրիշ մտնոլորտ է ստեղծում։ Իմ ազատարին ես մատաղ, իմ դարդատարին ես մատաղ։ Հիմա լավ էր, լավ էր, նորմալ էր, այսօր զարմանալի օրեն ջերմ եք, երեխեք բոլորը։ Բայց ամենա գեղեցիկ հատվածը գիտես որն էր երգիդ մեջ, իմ նազատարին ես մատաղ, խեշ տղեն չորացավ են արևիտակ, իմ դարդատարին ես մատաղ։ Ուրիշ ձև չունես կաշառելու իրան այս պահին, իրա տանջանքները մեղմացնելու ուրիշ տարբերակ չունես։ Մենք երեխաների կողքն ենք լինելու և չենք թողնելու, որ ոչ ոք հիասթափվի այսպես երգից, երգարվեստից։ Մենք ամեն ինչ անելու ենք, որ նրանք նորից սիրեն մեր երգը, ժողովրդական երգը, և պայքարեն իրենց պայծառ և գեղեցիկ ապագայի համար։ Իսկ կրկին առիթը ուզում եմ օգտագործել և ուզում եմ կրկին շնորհակալություն ասել Շանթ հեռուստաընկերության այս գեղեցիկ նախաձեռնության համար։ Միակ հեռուստաընկերությունը, որը որ այսպես իր գրկաբաց դռները բացեց այս ասպարեզի համար, ժողովրդական երգի համար, ժողովրդական երգի առաջ, և շարունակում է իր գործունեությունը։ Ընդհանրապես հրաշալի բան է երկրորդ հնարավորությունը, պետք է միայն ճիշտ օգտագործել այն։ Մենք կհանդիպենք ուրբաթ օրվա օրագրում։ Առայժմ բաց չթողնեք մասնակիցների ապրումները կիսելու հնարավորությունը։
Եռամ ամառացի ընկերությունը, հաշվի առնելով բազմաթիվ հաճախորդների ցանկությունը, առաջարկում է ֆինանսական աշխարհի ապառիկ պայմանների լավագույն տարբերակները. 0%, այո, տարեկան 0% տոկոսադրույքով. Ասեղնաբուժություն, ֆիտո և հոմեոպաթիա, 4D սոնոգրաֆիա և գունավոր դոպլերոգրաֆիա. Լավագույնը կանանց համար.